Հարկելի ընկերներ, Կոֆի արբից Սուզի հայդակիրին բարի եկածեք։ Այսօրվա մեր հյուրերն է հարկելի հայեր Հնդկաստանին։ Ասկե մի քանի ամիսներ առաջ համացանցին վրայեն ռադիո ավալ գտիդեի դիգին հայդակիրին հերացայնելով ըսավ։ Ասիգա Մանուշակ Հովսեփյանն է Հնդկաստանին։ Ամենք նիշ շատ զարմացած էինք, ուրգե ուր Հնդկաստանեն հայ մը հերացայնե։ Ես ամենչաբես սկսա Մանուշակի փնդրել եւ գապկաբել իրեն հետ։ Ահա վասիկ այսօր Մանուշակին բաճարով ամենք նիսոս հավաքված ենք մեր հայ ազգին, լեզուին, մշակույթին եւ քաղաքի մասին խոսելու համար։ Իսկապես շատ ուրախ եմ ցեզ տեսնելով, փոլերն բարի եկած եք։ Առաջին հյուրս բիդալա Մայքլ Ստեփանը այսօրվան հայդակիրը հայրենով բիդալ։ Բայց Մայքլը ուզեց, որ իր մասին անգլիերենով ըլլա, որ ինքը գրնա ավելի լավ արտահայտել։ Dear Michael, welcome to my program. How are you? Hi, Suzy. Thank you very much. It's a great honor to join you on this wonderful program. And as I said, this particular type of program would be first from Indian Armenians. So it's a great honor to be on the show. Okay, thank you. So let's see, who is Michael? Can you please tell us a little bit about you? I think your great-grandfather came to India in 1902 as a major general. And where was he from that he came to? My great-grandfather actually was Vahashak Tigran Stefan, and he was in the jute business in Dhaka before partition, which is of course now Bangladesh. So he was born in Julpa, Isfahan in around 1887, and then he moved to Dhaka and then to Kolkata, where he lies buried along with my great-grandmother, who also passed away in 1972 in Kolkata. So my Armenian connection starts from there, and as I have a lot of mixed blood. So my grandfather was American, and then my dad, of course, was Indian. We are all born in India. I have a younger sister and a younger brother, also living with me out here in Bangalore. That's a gist about me. And of course, I studied partly in the Armenian College in Kolkata. So did my mom for 10 years in the Armenian College. And thereafter, I served as the caretaker for our Madras Armenian Church for 12 years. Thereafter, I was called to Kolkata to work as the assistant manager in the Armenian College. That was for about 4 years. During that time, I had the opportunity to visit Armenia on 5 occasions. And I was really moved by the kind hospitality of the Armenian friends of mine out there. It was like family. And I really miss those good old days. And who knows, my wish is to go back again to Armenia and visit, a lot of friends of mine there. And my greatest wish is again to go back to our church in Madras and serve over there once again as caretaker for our church. During my period of 12 years at the Armenian church in Madras, I was fortunate that I met Armenians from all around the world. And I managed to, get a lot of international press coverage during my 12 years out there. And the Armenian church in Madras does not end only with our church. We have Armenian connections in around 12 churches in the city of Madras, in different churches. So whenever I go, even when I visit Chennai at least twice a year, I go and check out on our church. I check out on the other churches. And as you know, yesterday I was in Hyderabad, so I went and had a look at our Armenian cemetery. Fortunately, it's in very good condition, taken care by the government. That's just about me, Suzy. Okay, so can you please tell us a little bit about schools, churches, and cemeteries and memorial places? Yeah. So we have 7 Armenian churches in India, out of which 5 are in the city of Kolkata. Currently, the Armenian population in India is around 200 plus individuals.
including which includes around 50 to 60 students studying in the Armenian College. Incidentally, Armenian College and Philanthropic Academy is celebrating its 200th year in 2021. There were celebrations scheduled, but due to COVID, the celebrations have been postponed to next year. So Armenian College is one of the oldest educational institutions in the state of West Bengal. And hundreds of Armenians have come there, have studied, and have moved abroad after completing their education in India. The college is supported by the Armenian Church in Kolkata. The education, it's a boarding school. It's 100% boarding school. The education and everything, the amenities, etc., is all free. It's only for the Armenian children from India as well as from other countries. And Michael, what is that Armenian street? What is it about? I was wondering. So we have called Armenian street. Yes. So we have in India 2 Armenian streets. So one is in city of Madras in South India, and the other one, of course, in Kolkata. So this is actually the Armenians came to India basically to do trade, and they were very, very friendly. They came before the British, and they were very, very good traders. And so many properties in these zones. For example, if you take the Armenian street in Madras, it stretches for about almost 2.5 to 3 kilometers. And if you take the one in Calcutta, it's of course it's not that long, but because of the Armenian connections with these cities, the names Armenian street were given, until date has not been removed, not been changed. We are very grateful to the government, because they have changed so many road names, but thank God that our Armenian street is still very much alive. That's good. Stefan, what do they sell on those streets? I saw on internet that they are selling flowers. I saw that. What else? I mean, what's the so if you the link goes, Armenians were very good businessmen, they were very good traders, and the particular area in Madras, which is called Georgetown, is actually the it's the wholesale hub for all sort of things, from shoes to clothes. It's a wholesale market, we call in India, where various other dealers come from other districts, other towns to this town. This is the commercial hub. So it still remains a commercial hub from centuries ago and even till today. If you go, you have different communities who have businesses there. Can you hear me? Yeah, where are they importing those goodies from? From India? Well, these are Indian goods. We have, for example, near the Madras Church, we have export. There are 2 streets only for export oriented. The Chennai port, or the port where the ships dock, is just 1 kilometer away from our church. So the Chennai beach is just about 2 kilometers away from our church. That was the trading of them. Armenians, basically in South India, they were trading in Indian spices, silk. This was their trade. They were kings of the trade. And there is a story which I was told when I was in Madras, is that we had Khoja Petros Voskan. He is one of the main Armenians in Chennai. He owned around 22 houses in Armenian street. And he was dealing in silk. And when the Nawab of Arcot, who again was in the presidency of Madras, when he heard that Petros Voskan was going to visit for some particular function, the Armenian street was draped in silk to welcome Khoja Petros Voskan. So these are the stories, I'm very sure they're very true. But really moving, and he went on to build bridges. He built other churches. He was a very, very wealthy Armenian, one of the wealthy Armenians in Madras city.
We also have a connection with Madras city with the Mechatist order. Mechatist order in Italy. So there is again a connection. Then of course we have Azdarar, which is again the first Armenian journal published from Madras. Then we also go on to the first independent Armenia was thought of, put together in Madras around 1782 by a group of Armenians. So there's a lot of history for the city of Madras with Armenians. And Kolkata, of course, again, Armenian Street is in a very busy wholesale market area where people come from all districts and towns to do their shopping and go back. A lot of businessmen come and they get this, what we call is the wholesale retail market. And we have a beautiful church over there. All our churches in India, you would see, built on the cemeteries. In Calcutta Church, we have maybe around 300 to 400 graves. We also happen to have the oldest Christian grave within the Calcutta Church premises. So that dates back to some 1680 or something. Her name was Sukias. And Madras Church, we have around 300 graves. Our other churches in Calcutta, the Holy Trinity Chapel in Tengra, again, we have around 200 to 300 graves. The Armenians, a very strong community, right up to 1950, 1952, we were around 3,000 to 4,000 in India. Most of the Armenians who came to India had actually come from Julfa, Isfahan. Majority, around 85% of the Armenians. But after 1950s, many Armenians immigrated to Australia, America, Germany, France, and you name it. But we do have Armenians visiting India, especially the ex-students of the Armenian College, who do come down in groups. The last we had was around 5 years ago. And there was a very good reunion with the community members in Kolkata. The Kolkata school is managed by Hintgasdanin and supported by our Kolkata church, the wardens and committee and chairman who are very kind enough to support the college to run with the best amenities from what I could see last time when I went in. So, I mean, they've got the best. Yes. And we have Armenian teachers. We have Armenian teachers from Armenia, which I didn't have in our time. In our time, I was taught Armenian by a Bengali lady. So my Armenian was not that good, but I'm glad that through Facebook and interacting with Armenians, I can understand. I can even write a little bit. I can read a little bit, and with Manusha coming out with this, we can, our kids and all of us can brush up on our Armenian. It's a great idea. Again, for the first time in India, this is happening. So I'm really happy and look forward to those Armenian classes as well. Thank you very much, Michael. It was very nice presentation. I'm proud of you. Thank you. Welcome. Thank you, Suzy. Հիմա մեր երկրորդ թիրն է Սուսանա Գրիգորյանը։ Սուսանան սերունդների դասավանդական ավելի քան 40 տարվա աշխատանքային փորձ ունեցող պատմաբան, գրթական գործիչ, հայկական մշակութային կենտրոնի գլխավոր խորհրդական բարերարն է։ Սուսանա ջան, բարի եկած ես, ինչպե՞ս ես։ Շնորհակալություն, լավ ենք, դուք լավ լինեք։ Շատ Հիմա ասենք որ Սուզանան ով է եւ ինչ կնե երբ եկած եք Հնդկաստան քիչ մեզ դերակցություններ կնաք տալ ձեր մասին Դժվար բան ասեցիք Չէ պետք է գտնենք թե ինչպես եկած եք Հնդկաստան եւ գիտեք ինչու այդպես ասեցի որովհետեւ Մայքլը հիմա խոսում էր ես մտածում էի որ ինչքան են մեր արմատները խորը Հնդկաստանում Եվ իմ արմատները հենց շատ խորն են Հնդկաստանում եւ ձեր հարցին կարող եմ երկու ճյուղով պատասխանել այսօր ես այստեղ եւ
մենք հայերս, որոնց մեջ նաև ես եւ իմ նախնիները, գիտեք արդեն մեր թվարկությունից առաջ, կամ ինչպես ասում են Քրիստոսից առաջ, երկրորդ դարում Հնդկաստանից հասան Հայաստան, այդպես ասում է առասպելաբանությունը, որ Հնդկաստանից, մի մասն էլ ասում է հյուսիսային Հնդկաստանից, դեպի ավելի դեպի Չինաստանին մոտ այդպես այդ սահմանից եկել են մեր մեծ քանակությամբ հնդիկներ, չգիտեմ ինչու հնդիկ են իրենց ասում, որոնք ինչ որտեղ այստեղ ընդհարումներ եղան եւ եկան բնակվեցին հայկական լեռնաշխարհում, թագավորը նրանց դիմավորեց, շատ հանգիստ դիմավորեց, բերեց իրենց տեղավորեց հայկական լեռնաշխարհի ամենաբարեբեր հողերից մեկի վրա, որը կոչվում է Տարոն, գիտեք Տարոնի մասին։ Տարոնը մեր հայոց աշխարհի սիրտն է, Տուրուբերան գավառը, եւ բերեց այդ եկած մարդկանց հենց այդ հայոց սրտում տեղավորեց։ Այստեղ հարց է առաջանում բոլորի մոտ։ Եթե ձեր տունը հյուր է գալիս, իհարկե մեր գլխի վրա տեղ ունի, մեր սրտի մեջ տեղ ունի, բայց ես չեմ բերում այդ մարդուն իր ամբողջ ընտանիքով տեղավորում իմ սրտի մեջ ու նստացնում իմ տան կենտրոնում, այլ շատ լավ հյուրասիրում եմ, երկար պահում եմ, բայց էլի ճամփու եմ դնում իրենց տունը, որտեղ իրենք իրենց տունն ունեն։ Բայց պարզվում է, որ մենք ընդունեցինք, հիմա չգիտեմ մենք թե ես, թե բոլորս միասին ընդունեցինք Հնդկաստան, Չինաստան այդ արանքից եկած այդ հայերի մի մեծ խմբի, ներողություն, հնդիկների մի մեծ խմբի կամ հնդկահայերի մի մեծ խմբի, որոնց տեղավորեցինք մեր հայրենիքի սրտում, այսպես մեր սուրբ վայրերից մեկում, որ կոչվում է Տարոն աշխարհ, որի մասին մենք այսօր մինչև այսօր սրտից ցավով երգում ենք, խոսում ենք, պատմում ենք, կարոտում ենք եւ հույս ունենք, որ մենք կտեսնենք մեր Տարոն աշխարհը ժամանակին։ Այսքանով սահմանափակվեմ եւ ասեմ, որ իմ նախնիները, ես արյան կանչով զգում եմ, որ իմ նախնիները հենց այդ Տարոնի բնակիչներից են, որտեղ պապս 1915 թվականին գաղթել է Տարոնի Մուշ Սասուն, այդ երկու նշանավոր մեր գավառներից Մշով խաս գյուղից եկել բնակվել է Երևանում, որտեղ ծնվել ենք մենք, իր սերունդները, որտեղ ծնվել եմ ես, շնորհիվ կոտորածից մազապուրս փախած իմ պապին եւ ապրել ենք, դարձել ենք ընտանիքի տեր, մասնագիտությամբ պատմության ուսուցչուհի, դրա համար այդպես սրտատոչոր ասեմ, թե սրտակտոր ասեմ, սիրում եմ պատմությունը, որը շատ մեծ արմատներով կապված է Հնդկաստանի հետ։ Դրա համար իզուր չէ այսօր իմ գտնվելը Հնդկաստանում արդեն 12 տարի, բայց եկել եմ ոչ իմ հետ կապված, այլ եկել եմ իմ աղջիկների հետ կապված, որոնք պետք է սովորեին Հնդկաստանի համալսարաններում եւ սովորեին հնդկերեն լեզուն եւ այսօր իմ աղջիկը դարձել եմ հնդկերեն լեզվի դառնում է մի քանի ամսից հնդկերեն լեզվի ինչ է կոչվում PhD, անում է այդ PhD-ին եւ ավարտում է, որով կստանա իր հատուկ կոչումը եւ իրեն կնվիրի հինդի լեզվի եւ գրականության ուսումնասիրմանը, իսկ միակ նպատակս է եղել, որ իրեն ճանապարհել եմ այդ ճանապարհով եւ ինքն էլ մեծ սիրով դա ընդունել էր, կարծես իր արյան կանչով, որ պետք է հինդի, սանսկրիտ լեզուներով բացի այն կապը, որ եղել է Հայաստան-Հնդկաստանի մեջ, որով գուցե եւ իր պապերի պապերն են խոսել ժամանակին, կամ նրանք են խոսել հայերեն, չգիտեմ, երկուսն էլ ինձ սրտամոտ են։ Այդպես եկան տեղավորվեցինք եւ պարզվեց, որ պետք է մնայինք, որովհետեւ մի փոքր դժվար է Դելին շատ մեգապոլիս է, շատ մեծ է։ Մեր փոքրիկ գեղեցիկ Երևանից հետո դա մի հսկայական վայր էր, որ մենք չէինք պատկերացնում եւ մտածում էինք կգնանք երեխան կմնա, մենք կվերադառնանք Հայաստան, բայց երեխային մենակ թողնել, աղջիկ երեխային մենակ թողնել հնարավոր չէր, մենք մնացինք, ի ուրախություն ինձ, բայց ի բարկություն իմ ամուսնու, որը այդպես է 10 տարի մենք այսպես իրար տարին մեկ կհանդիպեինք եւ այդպես դասավորվեց մեր բախտը։ Քիչ մնա հիմա հայկական պատմության մասին գնանք դեղեցություն։ Հայկական պատմությունը կապված հայերի հետ իհարկե։
Հնդկահայերի հետ կապված ամենաառաջին պատմությունը չեմ կարող չսկսել այն առասպելական պատմությունից, որ տվել է մեր մեծ պատմահայր Մովսես Խորենացին, որը վերցրել է դա իրենից մեկ դար առաջ ապրած Զենոբ Գլակ վանահորից, որը քրիստոնեության ընդունման հետ միասին դարձավ Մշո Սուրբ Կարապետ վանքի վանահայրը կամ անվանում են Գլակավանք, եւ նա գրել է իր պատմությունը, որ հետո վերցրել է մեր պատմիչները, նաև Մովսես Խորենացին, որ այդ վայրում եկել ապրել են այդ հնդիկների մի մեծ խումբ, հնդիկների մի մեծ խումբ, որոնք ապրել են եւ դարձել են Մուշուտարոնի հիմնական բնակիչները, նվիրված եւ այլն, բայց երկար տարիներ այնտեղ ապրել են, նույնիսկ կարող եմ ասել 2-3 դար այնտեղ ապրել են, իսկ երբ որ 301 թվականին Գրիգոր Լուսավորիչը սկսեց իր գործը քրիստոնեության տարածման համար, հնդիկները, որոնք ունեին իրենց կրոնը, իրենց սեփական կրոնը, նրանք շատ ընդդիմացան, որովհետև մտածեցին, որ կրոնը չպետք է կրոնի դեմ որևէ քայլ ձեռնարկվի, բայց Գրիգոր Լուսավորիչը եւ քրիստոնյա տարածողները պահանջ դրեցին, որ ամբողջ հայկական տարածքը պետք է լինի քրիստոնյա, այդպես եղավ ընդհարում, այդպես եղավ չհասկացվածություն, ի վերջո բոլոր ովքեր այդ մեծ ճակատամարտերից հետո կենթանի մնացին, նրանք ընդունեցին քրիստոնեությունը եւ ապրեցին հայկական հողում, գուցե նրանց մեջ էր նաեւ իմ ապուպապի պապը, այդպես մենք ապրեցինք այդտեղ եւ այս պատմությունը առաջին գրական խոշոր մեծ գործն էր, որը խոսում էր հայ-հնդկական այսպես կապերի մասին։ Իսկ հետոյի հետագայում իհարկե էլի մեր պատմիչները ունեին հիշողություններ կապված Հնդկաստանի, հեքիաթային աշխարհի հետ եւ այլն, բայց հիմնական այսպես ապրելավայր, որպես գաղթօջախ, որպես օջախ, որտեղ գալիս էին հայերը ապրելու եւ այլն, դա իհարկե այդ պատմությունը սկսվում է 15-16-րդ դարերից, ավելի ամրապնդվում 18-րդ դարից սկսած 18-19-րդ դարերը իհարկե եւ գալիս հասնում մինչեւ մեր օրերը տարբեր այսպես վերելքներով, վայրեջքներով, տարբեր քանակություններով հայերի այստեղ ապրելու հետ կապված ունեցել ենք փառավոր պատմական էջեր, հատկապես հենց 18-րդ դարը, որովհետեւ մենք ոչ միայն 1602-7 թվականների արանքում Շահ Աբբաս թագավորի մեծ քանակությամբ հայերի տեղափոխումներ, ինչպես Մայքլը շատ լավ գիտի այդ պատմությունը, որ տեղահանվեցին մեծ քանակությամբ հայեր Հայաստանից տեղափոխվեցին Սպահան, Սպահանից էլ շատերը տեղափոխվեցին դեպի Հնդկաստան եւ այսպես գնալով մեծացավ հնդկահայ համայնքը եւ ինչպես բոլոր վայրերում հայերը դարձան տեղի տնտեսության դեմքը, այսինքն նրանք արհեստավորներ էին, հետագայում արդյունաբերողներ, բանկիրներ, նրանք նաև մտավորականության ներկայացուցիչներ էին, ինչպես բոլոր երկրներում, որ մեր հայերը գնացել են, որովհետև հրաշալի ուսուցիչներ, որոնք երեխաներին սովորեցնում էին ոչ միայն առաջին հերթին մեր հայոց ոսկեղենիկ լեզուն, այլ սովորեցնում էին շատ ու շատ բազմաթիվ լեզուներ, հենց հնդկական դպրոցներում Մայքլն էլ ասեց, որ երեխաները տարբեր լեզուներ գիտեին եւ շատ բանիմաց ու գրագետ էին, եթե չէին մնում հնդկական բուն բնակչությունից, այսպես ասենք, նույնիսկ շատ բաներով աչքի էին ընկնում, զինվորականներ էին, տարբեր բոլոր մասնագիտությունները ունեին եւ աշխատում էին եւ շատ հարգանքով մեծ տեղ ունեին հնդկահայ այն վայրերում, որտեղ իրենք ապրում են այդ մեծ քաղաքներում, Կալկաթայում, Դելիում, Բոմբեյում, Մադրասում, Սուրաթում, հիմա բոլորին հիշել չեմ կարող, բայց ամբողջ Հնդկաստանով այդպես կային խոշոր եւ մանր մեծ փոքր օջախներ, որտեղ նրանք փաստորեն ապրում էին եւ բացում էին առաջին հերթին եկեղեցում դպրոց, իսկ հետո նոր դասավորում էին իրենց անձնական կյանքը։ Դա մեր հայերին բնորոշ ամենագեղեցիկ հատկություններից մեկն է, որ կարևորագույն տեղը հատկացնում էին դպրոցին, հետո եկեղեցում բացում էին դպրոցներ, ես երկուսը միասին են, ես ուրիշ կերպ չեմ ուզում իրենց առանձնացնել։ Խոշոր կենտրոններն իհարկե արդեն ասեցի, որոնք էին իրենց նշանավոր անդամներով, ինձ համար ամենագեղեցիկ էջերից մեկը 1760-63 թվականների մեծ ապստամբություններ, որը
Բիհարի կամ Բենգալի նավաբի Միր Կասիմի մղած մեծ պայքարներ, որը նա դուրս եկավ անգլիացիների դեմ, որպես գաղութարարներ, որպես նվաճողներ, նրանց դեմ դուրս եկավ պայքարի եւ այդ գործում նրան շատ ավելի մեծ աջակից, նրան ոգեշնչողն ու նրան պահողը թող բոլորը այսպես իմանան եւ այդ մասին մենք պետք է շատ խոսենք հայ առևտրական ընտանիքից ելած, բայց իր բնույթով զորավար Գյորգի խանն էր, որին բոլորն են ճանաչում եւ հնդիկները որ խոսում են զարմանում են, ասում են ինչպես թե նա հայ էր, համարում են իրենց ազգային հերոսը։ Այ այսպեսի մեծ համբավ եւ մեծ տաղանդավոր այդ մարդը 3 տարի կարողացավ հերոսաբար կռվել, այնպես կազմակերպել պայքարը, որ անգլիացիները երևի թե եթե մի քիչ շարունակվի, եթե չլիներ ներքին դավաճանությունը, գուցե թե ես համոզված եմ, որովհետև նրա հետ միասին այնտեղ շատ մեծ քանակությամբ հայեր կային, զինվորականներ, որոնք փառավոր այսպես ձևով իրենց անուններն անմահացրել են որպես հնդկական ազգային ազգագրական շարժման ականավոր գործիչներ։ Սա ամեն ժողովրդին տրված չի եւ մենք դրանով հպարտանում ենք։ Ափսոս որ ապստամբությունը ճնշվեց, բայց անգլիացիները չէին կարող որևէ ձևով այսպես հայերի վրա, այսպես ասեմ, չնայած ստիպված էին երկար ժամանակ հանդուրժել հայ վաճառական առևտրականների գերազանցությունը, որովհետև ամբողջ առևտրական ճանապարհը, ամբողջ առևտրի մեծ մասը գտնվում էր իհարկե հնդիկների, բայց նաև մեծ քանակությամբ հայ առևտրականների ձեռքին, որոնք հայտնի էին ամբողջ այդ կոնտինենտում, որ կոչվում է Հնդկաստան, որտեղ նրանց ճանապարհները անցնելով Պարսկաստանով, անցնելով Թուրքիայով, հասնում էին մինչև Եվրոպա, բարձրանում էին մինչև Ռուսիա-կայսրություն, գնում հասնում էին Չինաստան, այնպիսի փառք ունեին, որ շատ այնպիսի արտոնություններ էին ստացել հնդկական կառավարիչներից, որ այլ երկրների առևտրականներ, եթե ուզում էին մտնել Հնդկաստան եւ որևէ արտոնություն կամ դիրք ունենային, հագնում էին հայկական առևտրականների հագուստներ եւ այդպես էին մուտք գործում Հնդկաստան, որպեսզի իրենց եւս լավ ընդունեն, ինչպես որ հայ առևտրականներին։ Բայց դժբախտաբար շատ պատճառներով դա արդեն առանձին հարց է իհարկե պատմական, անգլիացիները կարողացան իրենց այնպիսի գերիշխանություն հաստատել, որ աստիճանաբար դուրս մղեցին հայ առևտրականներին ցավոք սրտի շատ մեծ դժվարություններով մենք թողեցին առևտրականները հայ շատերը տեղափոխվեցին այլ տեղեր մինչև Ավստրալիայից Ամերիկա եւ այլն, դա առանձին լրիվ ուրիշ պատմություն է եւ սակայն հնդիկ ժողովուրդը երբ որ հայ անունն է լսում առաջերտին պատկերացնում է որ նրանք շատ ազնիվ բազմահմուտ մասնագետներ են հատկապես առևտրական վաճառականության զինվորականության գործում ունեն շատ անուններ, որոնք պահպանվել են իրենց զինվորական գործերում, շատ լավ հիշում են նրանց տեղի բնակիչներն իհարկե։ Այսօր դա մի փոքր այսպես մոռացվել է եւ ես իմ պարտքն եմ համարում մեր համայնքի բոլոր անդամներին, որպեսզի նրանք շատ խոսեն մեր հայ ազգի իսկապես նվիրյալ մարդկանց մասին, որոնք ոչ միայն տրվել են հնդիկների համար, այլև դրանով բարձրացրել են հայ ազգի ոգին, որոնք դպրոցները բացել են, եկեղեցիները բացել են ոչ միայն իրենց համար, այլ դրանով բարություն եւ ճիշտ քարոզ իմաստություն են տարածել բոլորի, որտեղ դպրոցներում սովորում էին նաեւ հնդիկ երեխաներ, խնդրեմ մեր Կալկաթայի մադրասի տարբեր տեղերից եկածներ։ Այսպիսին է եղել մեր կուլտուրան, այսպիսին է եղել մեր նվաճումը, այլ չասեմ, որ բոլորիս քաչ հայտնի կուլտուրայի օջախներ դարձան այն իմաստով հնդկահայ մեծ օջախները, օրինակ մադրասը, որոնք հայ առաջին պարբերականը, հնդկահայ առաջին պարբերականը, թող մոռացա անունը, վերջը դուք հիմա ինձ կասեք, թե որտեղ ես արդեն ազգարարը, որը անտեպ գրքերը հրատարակեցին Բաղրամյանը եւ մյուսները նոր տետրակ, որ կոչի հորդորակ, որոգայթ փառած, որը համարվում է հանրապետական կարգերի, հանրապետական Հայաստանի, այն ժամանակ պատկերացեք 18-րդ դար, այդ մասին դեռ Եվրոպան չէր խոսում, այդ մասին դեռ Ամերիկան չէր խոսում, իսկ մենք ուրեմն հանրապետական Հայաստանի, այսպես ասած, կանոնադրությունն էին հրատարակում։ Սա կանոնադրության նման մի բան էր, այսպեսի բարձրագույն մտքի
արտահայտություն շատ քիչ է էլի այսպես բնորոշ ուրիշ ժողովուրդներին մենք պետք է դրանով հպարտանանք ափսոս որ հենց բուն Հայաստանում մեր մայր հայրենիքում այսօր դրանց մասին ուղղակի անունները եթե գիտեն թե չգիտեն բայց բովանդակությամբ իրենց նշանակությամբ այսպես խորությամբ բոլորովին չեն օգտագործում շատ մեծ ափսոսանք եմ ես զգում դրա համար եւ իհարկե ինչ ասենք որ երևի հիմնական այսքան է Մայքլը խոսեց արդեն եկեղեցու դպրոցների մեր նվիրալ այսպես գործունեության իհարկե նաև որ մեծ աշխատանք ենք տարել իրավաբանական ոլորտում, տնտեսական տարբեր ոլորտներում այսպես Շատ շնորհակալ եմ պատմության մասին հարցեր կան շատ լավ դերակցություն տվի Այո կարծեմ իրենք աս մեր բادرազմին շատ օգնեցին Այո հանդիկները բավական մեծ օգնություն ցույցեցին մի ամբողջ կարծեմ 3 ինքնաթիռ եթե չեմ սխալվում ամենայն դեպս մեկ ավել ինքնաթիռներ նրանք մեծ օգնություն են ցույց տալիս եւ հետաքրքիրն այն է որ ես մտքովս չերացնի իմ աղջիկները կամ մեր ընկերները չէին իմանա այդ բանը եկանք այստեղ եւ մի քանի տարի առաջ 2-3 տարի առաջ է կարծեմ Եղեռնի ներողություն դեկտեմբերի 7-ին մեզ համար ադարձյալ սփոր է որտեղ սպիտակի երկրաշարժի օրն էր եւ դեսպանությունից մենք հանկարծակի իմացանք որ դեսպանատան մոտիկ գտնվում է մի դպրոց որի կոլեկտիվը հենց երկրաշարժի հաջորդ օրը իրենց պարտքն են համարել իրենց երեխաներն էլ հավաքել խաղալիքներ հավաքել տաքակուսներ ինչ որ հնարավոր է նամակներ գրել իրենց հայրենակիցներին եւ այդ մի ամբողջ մի բեռ նրանք ուղարկել են սպիտակի երեխաներին մենք շատ հուզված էինք այդ հենց կարծեմ 2 տարի առաջ էր եթե չեմ սխալվում 3 տարի երևի հա եւ գնացինք մեր պարտքը համարեցին գնալ այդ դպրոցը գտանք տնօրենին որը այդ ժամանակ կարծեմ փոխվել էր արդեն բայց նա հիշեց շատ լավ հիշեց որ ինքը այդ ժամանակ դեռ արդեն ուսուցիչ էր աշխատում շատ ուրախացա որ մենք իրենց հիշում ենք մենք իրենց չենք մոռացել եւ իրեն մեր սրտի շնորհակալությունն ենք հայտնում եւ մեզ համար կազմակերպեցին շատ գեղեցիկ համեր մենք իհարկե մեր կողմից մեր մի փոքրիկ հուշանվերներով այսպես մեր շնորհակալությունը հայտնեցինք եւ ուրախ ենք որ համաձայնվեցին որ մեր այդ դպրոցը եւ մեր Հայաստանում գտնվող մեր նշանավոր ուսումնական հաստատություններից մեկը Անանյա Շիրակացու անվան ճեմարանը ցանկություն հայտնեցին իրար հետ կապի մեջ գտնվել եւ այսպես փոխանակել ուսումնական ծրագրեր կամ խոսել երեխաները կհանդիպեն հույս էինք տածում որ իրենց երեխաները կգնան Հայաստան մեր երեխաները կգան Հնդկաստան շատ գեղեցիկ այսպես լավ ծրագրեր կազմեցին բայց այս անցյալ տարվա պատերազմական եւ այլ այսպես եւ ես գիտեք կորոնավիրուսային այս համաճարակային այս 2 տարիները ընդհատեցին մեր այդ գեղեցիկ կապը բայց հույսը անպայման դեռ կա անպայման մենք շարունակենք այդ կապերը եւ երկու ժողովուրդների բարեկամության շատ գեղեցիկ օրինակ կլինի դա Այո շատ գուսամ որ մնա մենք հավիդի կանք եւ վիդի տեսնակ այո Ստեփանին ասացի մեզ մեդաքսներ վիդի կնենք անդիքեն այո Գերազիմ երկիր հայրենի Հոգսերը շատ հույսդ մեծ Քարքարոտ երկիր Գերազիմ երկիր հայրենի Հոգսերը շատ հույսդ մեծ Քարքարոտ երկիր Ես մի բուրն եմ քո հողի Ես մի ծիլն եմ քո արտի Ես մի թերթն եմ քո ծաղկի հայրենի երկիր Իմ պապերն են քեզ շահել Իմ եղբայրն են քեզ պահել Քոնն են քորդիկն են ջահել հայրենի երկիր Իմ պապերն են քեզ շահել Իմ եղբայրն են քեզ պահել
Քոննենք որդին իմ ջահել հայրենի երկիր Հայաստան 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 Ուսի տված արյուսի նման Հերբերեն հողը փարկը հայության Հայեր միացեք հայեր Արցակներ մեզ կանչում օգնության հասեք Դեր ճամփա ունի պիտասնի սասուն Քազերի հողը մեզ են սպասում Գեստե Հայաստան Գեստե Հայաստան Գեստե Հայաստան Ես իմ անուշ Հայաստանի արևահամ բարն եմ սիրում Մեր հին սազի ողբանավակ լացագումած լարն եմ սիրում Արնանման զագիգների ու վարտերի փոյրը վարման ու նայերյան աղջիկների հեզաջագուն բարն եմ սիրում Անվերադած մի ճանապարհի նման դու անցար մի անդարում ամբերք թողի իմ սրտում սպասեցի եկե շատ երկար դու չեկա ու այս կյանքի ուղիներում դժվար հուսացի դարձյալ հանդիպելու քեզ բայց ավաղ մնացի ես մենավը դարիները անցան մեր սիրնում արցունքները Uy darsan yerasner şangan Mayramuti verşin şoğina İlaret Mersernu arsunke uy darsan Mayramudi verşin şoğinama Թարցիալ բարևամեկնոց հիմա երրորդ հյուրս է դոկտոր Գայանե Մովսեսյանը Դոկտոր Գայանե Մովսեսյան սրդապան ոսկե մեդալագիր Էմիլ Կապրիելյան մրցանակիր Հնդկաստանի հայկական մշակութային կենտրոնի նախագահ հումանիստ հայ ժողովրդի մեծ հայրենասեր Դոկտոր Գայանե բարի եկած եք եւ ինչպես եք Բարև ձեզ ուրախ եմ այստեղ տեսնելու ուրախ եմ հանդիպելու Այո, շնորհակալություն ներկայացնելու համար Գայանե Մովսեսյան բժշկուհի սրտաբան ապրում եւ աշխատում եմ Նյու Դելիում մի փոքր ուզում եի ավելացում անել մենք ունենք Armenian Street Նյու Դելիում Նյու Դելիում դեսպանատունը հենց Armenian Street-ի վրա ինքը փոքր է այստեղինը
մոտ 500 մետր երևի կլինի, բայց դեսպանատունը անգամ Հայաստանի գտնվում է հայկական փողոցի վրա։ Հենց որ 3 ստացվեց 3 փողոց ունենք հայկական փողոց ասելով Armenian Street։ Ես կնկարեմ մի անգամ դեսպանատուն գնալուց կուղարկեմ։ Շատ։ Այս փոփոխությունը կցանկանայի ավելացնել։ Իսկ մնացած առումներով, այո, 2009 թվականից ապրում եմ Հնդկաստանում, Դելիում, ամուսինս բժիշկ, ես բժիշկ։ Այստեղի համալսարանների համարժեքության քննությունները հանձնեցի եւ դիպլոմների հաստատումներ եւ հետագա բժշկական որակավորման քննությունները հանձնելով ինտերնատուրա, արձինատուրա վերապատրաստվելով դարձա սրտաբան, աշխատում էի նախագահական հիվանդանոցում, նախորդ նախագահ Պրանաբ Մուքերջիի անձնական բժիշկների թիմում սրտաբան էի։ Հիմա ընտանիքի վրա մասնավոր կլինիկայում աշխատում եմ որպես սրտաբան։ Եվ իհարկե Հնդկաստանում շատ անելիք ունենք Հայաստանի հետ կապված։ Այո, Դելիում հայկական համայնք որպես այդպեսին չի եղել, ունենք մեկ եկեղեցի, բայց չի գործում։ Եվ հայ համայնք որպես այդպեսին չի եղել, բայց ժամանակի ընթացքում հայերը շատացան Դելիում, իսկ երբ որ Հնդկաստանում ասում ես Արմենիա, մենք ասում են Ալբանիա, ասում ես Արմենիա։ Դատողանը ամերիկանան նույնն է, Արմենիան Ալբանիա։ Ամերիկայում շատ կիմանան, Հայաստան շատ լսած կլինեն։ Չէ, ոսը եվադացեք, Ալբանիան ոչ կզենք, Ալբանիան չէ, Արմենիան։ Եվ հաճախ կամ էլ տեսնում են սպիտամարշկ, ասում են Կաշմիր, ասում ես ոչ, ես Կաշմիրից չեմ, որոշակի կան հիվանդներ, որ գալիս են Կաշմիրից են ու սկսում են Կաշմիրի լեզվով խոսել, մտածում են վերջապես գտել են Կաշմիրի բժիշկ, ասում են ես չեմ հասկանում ձեր լեզուն կներեք, որտեղ Հնդկաստանը մի երկիր է, որտեղ 23 լեզուներ կան, տեղային տարբեր նահանգներում, տարբեր լեզուներով են խոսում։ Շատ դժվար է, դրա համար իրենց ընդհանուր լեզուն անգլերենն է դարձել, որ միասնական է իրենց սարքում։ Հինդի չեն խոսում բոլորը, օրինակ Մադրասում տամիլ կխոսեն, Բենգալ, Կալկաթայում իրանք բենգալի կխոսեն, հինդի չեն խոսի։ Եվ տարաձայնություններ լինում են։ Եվ հաջորդը որ լինում էր, երբեմն Հայաստան, Արմենիա ասելուց, երբ ովքեր գիտեն, ասում են, հա, Ռաշա, էլի ուզում ես ասել, որ այդ Ռաշա չի, Արմենիա ինքը ունի իր էթնիկական լրիվ այլ ուղղությունը եւ հնդեվրոպա հայերեն անգամ հնդեվրոպական լեզուների միջուղ է եւ հայերեն առանձին լեզու մենք ունենք որպես դրա համար մեզ շատ կարևոր էր, որ մեզ համար շատ կարևոր էր ստեղծել հայկական մշակութային կենտրոնը։ Երբ որ քանակը մեր շատացավ, ինչպես ասում են, որտեղ երկու հայ, այնտեղ անպայման պետք է լինի հայկական կենտրոն, մշակութային կենտրոն, ստեղծեցինք 2015 թվականին վերջնական ստեղծվեց եւ խորհրդանշական է, որ ստեղծվեց սեպտեմբերի 21-ին։ Անկախության տոնի օրը, Հայաստանի անկախության տոնի օրը, արդեն 6 տարի է գործում է, միջև էլ էր գործում, ոչ օֆիցիալ աշխատում ենք, փորձում ենք մեր շրջապատում էլ սերմանել, բացատրել, ներկայացնել Հայաստանը իր բոլոր մշակութային արժեքներով եւ անգամ լեզվի նմանություններ կան բառային բառապաշարում, հինդի եւ հայերենում, սանսկրիտից եկող։ Իրենք մոտ են իրար։ Եվ այդպես ստեղծվեց մշակութային կենտրոնը։ Եվ ինչեր գնեք, անոր մասին արդեն դահարցնեի, որ ինչ գործունեություններ գնեք։ Ներկայացնում ենք հայկական մշակույթը, տարբեր ցուցահանդեսներ ենք ունեցել, ունենք տարբեր կոմպոզիցիաներ, ունեցել ենք նաև երգի, պարի մասունք համույթներ եկել Հայաստանից, ներկայացրեցին այստեղ, նաև մենք համագործակցում ենք տարբեր կազմակերպությունների հետ Հնդկաստանում, իրենց հետ միատեղ, համատեղ միջոցառումներ ենք կազմակերպում, ինչպես օրինակ մենք անցյալ տարի ունեցանք Գանդի Սամրիտի կենտրոնի հետ
համատեղ non-violence and peace ծրագրով միջոցառում հայ-հնդկական, որը նվիրված էր Գանդիի, Հովհաննես Թումանյանի եւ Կոմիտասի մեր 150-ամյակին։ Հետաքրքիր է, որ 3 խոշոր մարդիկ Հնդկաստանի համար Գանդին, որը հնդիկների նախահայրն համարում իրանք, եւ Հայաստանի Հովհաննես Թումանյանը եւ Կոմիտասը 3-ն էլ 1869 թվականին ծնունդ են։ 150-ամյակ։ Իհարկե 150-ամյակի հետ նաեւ մենք ունեցանք այլ միջոցառումներ էլ Թումանյանի հետ նվիրված մեր հայուհիներից մանեն ինչպես ներկայացրեց Տիկին Սուսաննան իր աղջիկը ինքը հինդի լեզվագետ է թարգմանեց ոսկե քաղաքը, որը հենց Հնդկաստանի Բենարես քաղաքի հետ է կապված ոսկե քաղաքը եւ մենք ունեցանք հինդի եւ անգլերեն թարգմանությունները, Նաիրա Մկրտչյանը անգլերեն եւ Մանե Մկրտչյանը հնդկերեն, մենք տպագրեցինք այդ գիրքը 150-ամյակին նվիրված եւ փոքրիկներին դպրոցներին տարբեր բաժանեցինք, իհարկե դեռ էլի ունենք բաժանելու ծրագրեր, բայց դա կախված է համաճարակի հետ եւ կվերջանա այստեղ, դպրոցները առայժմ on-line են։ Եվ նույն միջոցառում այդ կարգով ծրագրով Հայաստանում էլ Հովհաննես Թումանյանի տուն-թանգարանում կազմակերպեց Հայաստանի հայ աշակերտները այցելեցին Թումանյանի տուն-թանգարան եւ Տիկին Ժենյայի հետ հայոց լեզվի հենց ուսուցչուհու հետ իրենք ունեցան մի միջոցառում նվիրված Հովհաննես Թումանյանին։ Մեր փոքրիկները նաև մասնակցեցին 150-ամյակին նվիրված ՅՈՒՆԵՍԿՕ-ն ծրագիր էր ներկայացրել Սուտասանը հեքիաթը թարգմանված տարբեր լեզուներով, 7 լեզուներով թարգմանել էին, տարբեր երկրների փոքրիկներ կատարում էին, եւ Գերմանիայից, եւ Ֆրանսիայից, եւ Ռուսաստանից, եւ Ամերիկայից, եւ Հնդկաստանից, եւ մեր փոքրիկները Սուտասանը կատարեցին հնդկական ոճով, ռաջաներով, եւ հետաքրքիր էր, որ ամենաշատը հնդկականն էին, վարիանտն էին հավանել իրենք, փոքրիկները, որտեղ մեծ եռանդով ու սիրով էին արել։ Այսպես, այստեղ շատ մեծ շանկարկ տիկնիկների թանգարան կա, թանգարանում փոքրիկ անկյուն բացեցինք նաև աշխարհի բոլոր երկրներից, մոտ 17000 տիկնիկներ կան տարբեր երկրներից, եւ նաև բացվեց հայկական անկյունը, այնտեղ վերջապես մեր ուժերով Հայաստանից տիկնիկները ժամանեցին, տիկնիկների թանգարան, հուսով են կբացվի եւ փոքրիկները կարող են այցելեն եւ տեսնեն, արդեն անկյունը կա, գործում են։ Իհարկե մենք չենք մոռանում մեր եղեռնի օրերը, իհարկե ապրիլի 24-ին միշտ նշում ենք եւ նշում ենք ոչ մերամ, այլ մեր մոտոն է, մոտիվն է, որ Հնդկաստանն էլ հուսով ենք շուտով կընդունի ցեղասպանությունը, այդ ուղղությամբ մենք իհարկե պետք է աշխատենք բոլորս, ովքեր որ գտնվում են Հնդկաստանում, մեկ կաթիլ Օվկիանոս էլ կտանան։ Մեկ կաթիլները ամենով գնա։ Միշտ պետք է քայլենք առաջ, փորձենք քայլենք առաջ գնալ։ Եվ իհարկե միշտ ունեցել ենք միջազգային սեմինարներ, հնդկական, հայկական, եւ Հնդկաստանի ամենամեծ համալսարանը համարվում է Ջավահարլալ Նեհրու Յունիվերսիթին։ Համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի հետ մենք համատեղ կազմակերպել ենք սեմինարներ մոմավառության հետ, որը հաջորդել է մոմավառությունը, միշտ նշել ենք ապրիլի 24-ը, այո, իհարկե այլ միջոցառումներ էլ եղել են, կան ու դեռ կլինեն, այս տարի մենք պլանավորում էինք Արնո Բաբաջանյանի 100-ամյակին նվիրված համերգ, Արնո Բաբաջանյանի ստեղծագործություններով, դեռ մենք հույսեր ունենք, որ շուտով թեթևանում է կորոնավիրուսի ճգնաժամը Հնդկաստանում եւ մենք կունենանք, հուսով եմ կարող ենք հրավիրել ձեզ, չգիտեմ ինչպես, բայց Հնդկաստանի հայերը իհարկե խրախուսելի է որ գան, իհարկե գիտեմ դժվար է Տիկին Մանշակին համար Պանջաբից գալ, բայց կարծում եմ կկարողանանք մենք իրեն բերել Հնդկաստան, Դելհի բերենք, Դելհի կգան Մայքլ ձեզ էլ ենք հրավիրում, երբ որ լինեն վերջնական որոշումներ, կներկայացնենք, ասենք, հուսանք կհանդիպենք հայերով։ Դատրկային Հայաստանեն երդասարտներ այցելած են
Ձեր բան ես կխորեի որ երևի Հայաստանին դպրոցականները կան ձեր անդեղծերիները հոներցան Իհարկե շատ լավ ծրագրեր է եթե Հայաստանից կան աշակերտներ եւ գնան մշակութային տարբեր փոխանակներ երկիրներ ու դպրոցներ են կան որ մանավանդ Հնդկաստանը ուր քիչմը միտքերնուս չրանցներ որ ասանք հայեր բիդի տեսնամ եւ ձեզ յետասանք պրոգրամը բիդի Մեր երեխաները համահայկական AGV-ում կազմակերպում են ամեն տարի Pan Armenian Chess Tournament շախմատի վարչություններ մեր փոքրիկները մասնակցում են ամեն տարի Հնդկաստանից ունենք մենք մասնակիցներ Pan Armenian-ում եւ Էշիայից իրենք հաղթում են Սիրիայից Հնդկաստանից հնդիկները շախմատում հայերի հետ չեն զիջում իրենց հետ ուժեղ են եւ մի շատ կարեւոր բան է ուզում ավելացնել ես որ Եղեռնի հետ կապված մենք մեծ ձեռքբերում ունեցանք մեր Մանե Մկրտչյանը գրող հնդիկ գրող Սուման Կեշարիի հետ ցեղասպանությանը նվիրված առաջին գիրքը հրապարակեցին արդեն գիրքը տպագրված է գիրքի շնորհանդեսը շուտով տեղի կունենա դա մեծ ձեռքբերում է որտեղ դա առաջին հնդկերեն լեզվով գիրքն է նվիրված Եղեռնին Շատ լավ։ Դա հարցում ունեմ։ Ձեր յետևի մասը շատ հետաքրքիր նկարներ կա։ Ինչ է անում։ Այո, հետաքրքիր ասելով դուք տեսնում եք Կոմիտասի արձանը եւ տեսնում եք մեր Մաշտոցին, մեր ցուցահանդեսի նկարներից են, հայկական մշակութային կենտրոնի նկարներից են, ներկայացնում են հայ մշակույթը։ Ամենեն դագին ինչ է որ մեծահասակ անցմը կա այնտեղ։ Դա հայերեն տարերով մոմ է, սեր այսքերը շատ Չէ, նկարը որ գա, մեծահասակ մեկը գա այնտեղ նկար Վադիմուրը։ Դա Անանյա Շիրակացին է։ Շատ լավ։ Անանյա Շիրակացին է։ Շատ շնորհակալ եմ դոկտոր Գայանի, շատ լավ մեզի դերեկություն տվիք այս աշխատանքը։ Հիմա մեր վերջին հյուրն է Մանուշակ Հովսեփյանը։ Ամենքնուս համար շատ կարևոր այսօրվան հայդակիրին պատճառ եղող իմ սիրելի ընկերուհիս Մանուշակ բարի եկած ես։ Քեզի որչափ շնորհակալություն հայտնեմ քիչ է։ Այսօրվա մեր հավաքույթին համար շատ շան թափեցիր, իսկապես շատ շնորհակալ եմ եւ ինչպես ես։ Բարի եկած ես։ Օ Yeah. Love it, Sinus. Այո, հրամ է։ Բարի դեսանք Սուզե ջան, եւ դուք ալ բարի եկարք Հնդկաստան։ Այո։ Իմ դունուս եկած եք եսա ծեր դուները գայցել եմ այսօր։ Մե այսօր տուն մեր հետ ես, բարի, ինչ հրամցնենք քեզի։ Ես, հայկական գարմիր քինին, Հայաստանի Անպայման, անուշները լավ, բոլորին։ Շատ շնորհակալ ենք, որ մեր հետ այսպես այսօր զրույց պիտենենք հավաքվանք միասին։ Շնորհակալ ենք։ Հիմա սիրելի Մանուշակ, մեզի գրնաս քոգեն աշխատանքներուդ մասին տեղեկություններ։ Գիտեմ, որ շատ բաներուն հետ զբաղած ես, երդասարտներուն հետ, լեզուին հետ, մեզի քիչ տեղեկություն տանենք։ Այո, Սուզի առաջ գուզեմ ասեմ, որ ես Իրաքահայ եմ, Իրաքեն եկած եմ 1987-ին։ Եվ հոստեղը ես գարթացի շարունակեցի ուսումս, ուրեմն ուսուցչուհի եղա 20 տարի։ Դպրոց կգարթացնեի հնդկերենով եւ անգլերենով։ Այդ ընթացքին ուրեմն հիմա ես դունն եմ, վերջացավ արդեն 20 տարի հետո ելա։ Դունը սպաղված եմ, գսորվեցնեմ անգլերեն, օնլայն գսորվեցնեմ արցանց, որովհետև գիտեք COVID-ին արդիվը չեն կրնար մեգումը դունը կանչել եւ անգլերեն գսորվեցեմ, անոնք որ դգարեն անգլերենի մեջ գաբուն գուզեն Հնդկաստանեն դուրս ելան, ինչպես որ գսենք IELTS մի հատ կորս մը գա։ Եվ
Այդ դարիքներուն ընթացքին ծանոթացա շատ մը հայերուն հոս Հնդկաստանին մեջ։ Բայց չէ որ մենք հերու ենք իրար մե, ամենե մոտ ընտանիքը 5 ժամ հեռավոր էր ինձ մե, հեռավորություն կար։ Ուրեմն ամենադեն ես մտահոգված էի ասևով, ինչպես իրար հանդիպինք, ինչպես կազմվինք։ Ուրեմն հիմա երբ որ իմ ընկերներս բոլորը քույրեր եղբայրները պատմեցին մամիկ բաբիկին մեր պատմությունները, իմ պատմությունս ասպես երևի որ երեխաներու պատմություն է։ Շատ աղոր չէ այդ մեր հայկական պատմությունը Հնդկաստանի մեջ։ Ուրեմն հիմա ուր հասած ենք մենք։ Երբ որ մտածեցի ինչպես պիտի միանանք, միտք եկավ որ ինչու ես ագումբ մչեմ բանար արցանց online եւ գազմագերբեցի ընտանեկան ագումբ անունը դրի ընտանեկան ագումբ family club ասի եղավ 25 հուլիս 2021-ին առաջի մեր տեսնում եղավ իրար տեսանք միացանք Zoom-ի վրա անադեն Suzy մենք 15 ընտանիք էինք ագումբի մեջ քիչ մը ամեն ամիս տեսնալով ուրեմն հիմա այս միջև այսօր 35 ընտանիք եղած են ընտանեկան ագումբի մեջ հիմա կուզեմ քիչ մը հրավիրել մեր ագումբի մեջ տեսնանք ինչ կնենք մեր ագումբի մեջը ինչպես որսի ամիսը մեկ անգամ կհանդիպենք եւ զրույց կնենք մեկ ասենք նյութիմը վրա այդպես որը երեխաներն ալ կարող են լսել եւ օգտագործել եւ անգեհդո անեկդոտ կպատմենք եւ հայերեն գերքենք բայց մենք գերքենք ովևէ մեզ մեկը գերքե գամալ գնվակե մենք շատ նվագիչներ ունենք պիանո գիտար հարմոնիոմ որ գուզե հայկական նվակ մգնվակե անգեհդո մեր հայդակիրը կկոցենք, կփագենք, մեր դարեթարց երկելով երկը, անոնց որ այդ ամիսը ծնած են։ Ասի է մեր, հայը, ասի է մեր… Ուրեմն օրմուն անանք հայդակիր մգնեմ, որ ամեն մարդ իր նվակ երկը։ Շատ աղոր է, գիտնանք որ դեստաս, մեր երեխաներ աղոր գնվակեն, մեծերը գնվակեն, իրարու ավելի գջանշնանք որոնց այն աղոր է գերքե, աղոր երկեր։ Ուրեմն ամիսը անգամը այսպես երբ որ հանդիպեցանք, հաճող եղավ։ Անգեհդո միտքը եկավ, ուրիշ միտքը։ Գիտես, կլիկ եղավ, ուրիշ բամը, չարությունն ենք։ Այո։ Լավ չարություններ, բայց… Հա, գսիրեմ լավ չարություններ։ Ուրեմն ասենք ինչու երբ որ այսպես հաճող եղավ արցանցին վրա, ինչու չենք ըներ դպրոց, ինչու չեմ կարող դպրոց բանալ եւ հայերեն սովորեցնենք։ Okay, ուրեմն բոլորս միասին որոշեցինք մեր դպրոցին անունը բիդելա հայոց դպրոց։ Եվ շատ հիմա գուզեմ ցեզի հրավիրել մեր դպրոցը։ Տեսնանք ինչ կա մեր դպրոցի մեջ։ Դպրոցը մենք ունենք 26 աշակերտ եւ աշակերտուհիներ։ Վաու։ 3 տարի են, 3 տարվա երեխա են, մինչև 40-50 տարեկան։ Երևակայեք 26 աշակերտ-աշակերտուհի, մեջը 3 տարեկան են, մինչև 40 կամ 50 տարեկան աշակերտներ։ Եվ ունենք 6 ուսուցչուհիներ։ Բաժնեցինք դասարաններու, դասերը ամեն ժիտ պատրաստ է, ուրախ եմ հայտարարելու, որ մենք 2-րդ նոյեմբերին պիտի մեր հայոց դպրոցին բացումը ըլլա, իհարկե առցանց, online։
Մանուշը գրնակ ասիգա միջազգային աշխարհին լփանակ ասցեր թուրը, ասկոծին թուրը, որ ուրիշ երկրներեն ալ ուրիշ մասնակցից էզի, ասիգա լավ կաղապար մնե, չէ։ Շնորհակալ եմ ջան Սուզի անուշ խոսքերուդ։ Բիդի ասեի, որ մենք 26 որ ունենք աս ամեն գարտացողները, մեջ գան մամաներ, բաբաներ, երեխաներ և հնտիկ, որ չեն գիտեր հայերեն, բայց կուզեն գարտան, քրել գարտան սովին։ Աս բոլորը ընտանեկան ագումբին մեջ անդամ են, աս է խնդիրը։ Չէ, անդամ գլան, մի մերժեր, բոլոր հայերը մասնակցին կուտմրոց։ Սիրով, մեր սիրդպացը չենք մերժեր, ինչպես որ Սիջան, երբ որ երկրորդ նոյեմբերին բացումը բիդելա և բիդի սկսենք, մենք ամեն ինչի գոմեն պատրաստենք, դայինք ինչպես բիդի շարժվենք, ինչպես բիդի թասերը ըլլա, իհարկե փոփոխություններ բիդելա, դի մենք պատրաստենք, բայց վստահ եմ, որ հաճող բիդելա։ Հաճող ըլլալեն հետո, այո, ինչպես որ ասիր, մեր թուրերը կփանանք, ուրիշ քաղաքներեն, ով որ գուզե կարող է մասնակցի մեր հայոց դպրոցին։ Եվ վստահ եմ, որ պիտի հաճող ըլլա։ Ինչու վստահ եմ, որ հաճող ըլլա։ Ադի վերջը պիտեսեմ, ետքը պիտեսեմ։ Ինչու վստահ եմ։ Այսքան վստահ ինչու գսեմ, որ պիտի հաճող ըլլա։ Հիմա անցնեմ ուրիշ միտքերու, ինչպես որ ասի խելոք չարությունները պետք է հանգիստ չնստենք հանգիստ։ Դպրոցեն հետո կմտածեմ, որ մեր երեխաներուն համար սեմինարն եմ, քույզ և խաղեր, ամենը օնլայն, արդեն գսենք արցանց վիրալա։ Երբ որ աս սեմինարները, խաղերը, քույզները գլան, մեր երեխաները ավելի պիտի իրար ծանոթանան և հայերեն լեզուն իրենց մեջը պիտի պահեն։ Ասի է միտքս։ Իսկ մեր ընտանիքներուն համար ադալ մտածեմ։ Դարին մեկ անգամ, երբ որ արդեն մեր պանդեմիկը պարկասու լավ գլագոր Հնդկաստանին մեջ գուսանք քալող դարի։ Բոլոր ընտանիքներս պիտի երթանք մեկ դեղ Հնդկաստանին մեջ, մնանք մեկ գիշեր կամ երկու, ավելի իրար ճանչնանք, մեր նախաճաշը, ջաշը, ընթրիքը բոլոր միասին բիդլա, հայկական երգեր բարել, խաղեր, մեծերուն և բզդիկներուն, ու իհարկե պետք է բզդիկներուն նվերներ տանք, որ կաչալերենք իրենց։ Ասալ պիտի հաճող ըլլա և ամեն տարի պիտի այսպես պլան մնենք, որ ամենս միասին ուրիշ տեղեր տանք։ Այսպեսով մեր ընտանեկան ակումբը պիտի բդդի Հնդկաստանին մեջ դեղ դարին մեկ անգամ և պետք է երեխաներուն արձակութը լա անադեն դպրոցները կոծելա և պիտի զվարճանանք։ Հիմա ես հարցում ունեմ Հրամե։ Շաքեզի, ասցեր Հնդկաստանին քաղուտու դոնական օրերն ինչ կնեք միանակ, օրինակ ասենք նոր դարի կամ մեր Քրիսմասի adene ծնունդին, զադիգին, ինչպես կդոնեք Հնդկաստանի մեջ, քաղուտու։ Այո, չէ որ հիմա ես նորը սկսեր եմ, ինչպես որ ասի 25 հուլիսին սկսանք մեր ընտանեկան ակումբը, անպայման մենք պիտի աս ամենը որոշենք հայդակիրներ պիտենենք, բայց մենք առաջի անգամ արդեն 21 անցած ամիս, որ անկախության օրն էր, մեր երեխաները մասնակցան աս հայդակիրներուն մեջը, որովհետև չենք կրնար իրար տեսնալ կովիդին հիվանդության համար, ուրեմն ամեն ինչը օնլայն գլագոր, արցանց գլագոր, բայց մեր երեխաները մասնակցան, ինչպես որ դոկտոր Ագայանին ասավ։ Ես մեկ հատալ մանուշակ, եթե արդուն ես, Ստեփանին հարցնեմ, որ ինչու չէ, հրամե։ Ստեփան,
Yeah. I want to ask you this question to you too. What do you, I mean, your parish, what do you do? Do you, at the holidays, like Christmas, Easter, do you get together and celebrate together, or how do you Yeah. do it? Yeah. I mean, I think you have more experience. Yes, I'll tell you. So basically, as I said earlier, most of the Armenians in India are mainly all in Kolkata. So in Kolkata, we have the big Christmas. In fact, I go from Bangalore every year for the Armenian Christmas celebrations to Kolkata. We have a big service, and then after that, there is a luncheon for all the kids and the guests. And in the evening, we have a Christmas tree party. This is the tradition which is in Kolkata, and gifts are given. Santa Claus comes in. It's good fun. It's very good fun. So in fact, because of COVID, I have not gone last year. Otherwise, year on year, I take my wife and son, and we go. And not only me, many other Armenians from India gather at Kolkata. That's nice. So basically, yeah, the celebrations are mostly concentrated to the community currently. Easter, Zadik, as well as Christmas is in Kolkata. But I believe now that we have quite a few Armenians in Delhi, and we have the Indian Armenian Cultural Center. So probably there would be celebrations over there. I have not gone to Delhi as yet for the celebrations, though I've been invited. But I generally go to Kolkata. That's nice. And I also, for your information, the Madras Church is closed throughout the year. And about 4 years ago, I spoke to High Soap in Kolkata, and they were very kind enough to hold an annual service once in Madras. So from Madras again, they give me the dates, and I make it a point to move from Bangalore, and any other Armenians in South, I inform them, and then we all, Ashken is in Chennai, so we all gather up at the Armenian church in Madras. That's nice. I'm really proud of you guys. And I think, let me say thank you very much, Manusha, for your all those informations. And Hima, discussing over boye ve mege bor yes morsadzem chemasats. Ayo, Azad skal yev rametsek. Գուզեի ասեի ինչու ես այդքան վստահ եմ, որ մեր կորձերը հաճող գնան։ Շատ շնորհակալ եմ բոլոր հայերուն, որ Հնդկաստանին մեջն են։ Չես կարծեր երևակայեր Սուզի, որքան գոքնեն իրարու, չես երևակայեր, որքան իրարու հետ ենք։ Մեկ խոսքով ասեմ, որ բոլոր հայերս Հնդկաստանին մեջ իրար ցերկ բռնած ենք եւ միասին գքալենք, որ շատ շնորհակալ եմ իրենց մե, որ իրենք իմ հետս են, ես իրենց հետն եմ։ Ասպեսով մեր կորձերը հաճող կլան։ Ես շատ շնորհակալ եմ իսկապես, որ կոմիչովոց ջանցա ամենը եւ ասանք լավ ֆայդա կինա, որ բոլոր աշխարհը տեսնան, որ Հնդկաստանի մեջ հայերը ինչ կնեն։ Հբարդեմ ցեզ մո։ Շատ շնորհակալ ենք Սուզի ջան եւ առանց քեզի կարելի պիտի աշխարհը մնացած քաղաքներ պիտի չգիտնային, որ հիմա այսօր ինչ հայերը ինչ կնեն, որ իհարկե գիտեն իրենք ուրիշ վիդեոներ գնային եւ ուրիշ, բայց հիմա մեր նոր կորձերը, նոր քայլերը որ գարնենք, որ ինչպես ենք հայերը ինչպեսի, պիտի բոլորը իմանան, գմախտեմ քեզի հաջողություն եւ բոլոր կորձերուդ մեջը ջան, առողջություն եւ հաջողություն Սուզի ջան։ Ես շնորհակալություն։ Հիմա ուրիշ մեկը սելիկ բամոնի։ Եվ հիմա ես մեկ հատ բստիկ վիդեո պատրաստեցի երախաներուն բաներում ոդանավորներում մասին, անիգացես բանանենք։ Բայց Ես ուզում եի ասել, որ նոր տարվան Տատիկին եւ Սուրբ Ծնունդին մենք դելի հայերով հավաքվում ենք եւ դեսպանատաննել ենք նոր տարվան հավաքվում։
միգուցե ոչ հունվարի 1-ին, բայց հունվարի 13-ին դեսպանատանը, երբ որ դեսպանը ետ է վերադառնում, մենք հանդիպում ունենում ենք դեսպանատանը, իսկ հունվարի 1-ին հայերով ենք հանդիպում, հունվարի 6-ին հայերով ենք հանդիպում, Դելիի հայերով, հուսանք Պանջաբից Մանուշակն էլ Դելի կմիանա մեզ։ Անպայման։ Սիրով ջան, շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Սուզանա ջան, բամը ունիք վերջին անգամ ասելիք բամը ունիք։ Սյուզի ջան, շնորհակալություն ձեզ, որ դուք այդպես էրուդիցիայով եւ մեծ ցանկությամբ նվիրված ձեր գործն եք կատարում, ձեզ առողջություն եւ մեծ հաջողություններ։ Շնորհակալ ենք։ Մենք ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր մի փոքրիկ խոսք անգամ բարի խոսք ասելով միանում են մեզ։ Դուք էլ եկեք, հետո ինչ որ դուք հեռու եք օվկիանոսի մյուս կողմում, ոչ մի խնդրեմ, համեցեք մեզ մոտ, մենք սիրով ձեզ կհյուրընկալենք այստեղ միասին լավ ժամանակներ կանցկացնենք։ Կովիդը չի հանգարում, ոչ Մանավես, եսագոնց կգականցնի։ Դունուս եւ սիրտս բաց է բոլորնիդ համար, հրամեցեք։ Stefan, do you have your final words? Yeah, I'd like to again thank you. I said it was an honor being on your show. I believe strongly, as long as the Armenians are in India, whether it is 1 or 2 Armenians, I always love William Saroyan's, words. You find any 2 Armenians and, let's see, they built a new Armenia. The Armenians in India should always, no matter what numbers, take care of our churches, our properties, our cemeteries, our community, and continue the linkage with our culture, our language, and our religion. So I always say, people ask me and say, Michael, you're a micro minority in India. I say that's not the case. We have a good network, and now with Manushak, we have a better network now. So we are there, and we will continue to take care and protect our identity as long as we are in India. Yeah. Thank One you. hand is nothing, 2 hands to you all. Yes, exactly, to everybody. Yeah, thank you very much, everybody. Thank you so much. I Thank think you. out there is night time. So Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Այո, շատան օրմը ընկերուներս, սիրելիներս, օրմը ասանք հայտակիրմը եւս ունենք եւ երաժշտություն ունենք, երեխաները էլան, իրենք խոսին մեզի հետ։ Անոնք շատ կարևոր որ քաչելեր են գիրեն։ Իրենք ոդանավ, ասանք օրմնա ինձ գխոստանակ չէ, որ Այո, քիչ մը ժամանակ բիդարն է իհարկե, մեկ անգամ արդեն որը մեր երեխաները պետք է ավելի իրար ճանչնան եւ հանգիստ լան, ինչպես որսի, եթե մենք սկսենք իրենց հետ սեմինարներ, ասպես բաներ, իրենք պիտի ավելի ճանչնան խոսան եւ մանավանդ դպրոց երբ որ բացվին է արդեն դասարանին մեջը մենք ըսեր ենք, որ պիտի 5 վայրկյան տանք ամենը իրար հետ խոսին եւ գադակներն են եւ պետք է իրարու phone number-ները առնեն ասպես ծևերով, անգի հետո անպայման ջան Սուզի, բադրաստենք այսպես բամը քեզի համար։ Ես գիտեմ, որ դոկտոր Գայանն շատ լավ թաշնակ կնվակ է, անգամ մասնակցած է իցեր։ Շատ ավոր։ Շնորհակալություն։ Թայկովսկու անվան 10-ամյակն եմ ավարտել Երևանի 10 տարի դաշնամուրի բաժնով։ Դաշնամուրի դասատու կարող եմ աշխատել լրացուցիչ մասնագիտություն որպես բժշկությունից հետո։ Ընդունել ձեր դպրոցում։ Դղանալ գնվակի։ Բիդենենք անպայման մեկ հայդակիրմը բիդենենք ասնույթի մասին։ Այո։ Ցեզի թարցը շնորհակալություն հայտնելով վերջացնենք այս պրոգրամը։ Շատ շնորհակալ եմ, բարի գիշեր ցեզի։ Ամեն հաջողություն գմախտեն ձեր կյանքի մեջ, ընտանիքի մեջ, ամեն ինչով։ So մենք սացնիտ պես քիչենք, բայց պիտի շատանանք։ Եալ գմախտենք բարի օր։ Նմանապես, քիշեր բարի ցեզի։ Մեզի բարի, ցեզի քիշեր բարի։ Այո։ Good morning. Բարի օր։ Բարի օր։